Շարունակում ենք եւ այժմ զրուցելու եմ ազգային ժողովի փոխնախագահ Ռուբեն Ռուբինյանի հետ։ Բարի երեք։ Պարոն Ռուբինյան, մեր զրույցը սկսենք ներքաղաքական զարգացումներով, մասնավորապես այն շարժումով, հա, որը այսօր արդեն հասել է SOTC, այնտեղ հանրահավաքը մեկնարկել է, ես հնարավորինս փորձում եմ հետևել, թե ինչ հայտարարություններով են հանդես գալիս։ Շարժման առաջնորդ Բագրատ Գալստանյանը նշեց, որ հունիսի 9-ին Հայաստանի Հանրապետության հրապարակում նախանշված հանրահավաքը լինելու է, այսպես ասենք, վերջնակետային եւ դրանով հաղթական քայլն է ապահովվելու։ Նրանք հաղթական քայլ ասելով նկատի ունեն ձեր իշխանության գործոնը հաղթահարել, ձեզ ստիպել, որպեսզի դուք հեռանաք իշխանությունից։ Մանրամասներ չասած, թե դա իրենց ինչ է ենթադրում, պարզապես բացատրեց, որ երբ շարժումը սկսվեց Կիրանցից, հասան Երևան, դա առաջին փուլն էր, երկրորդ փուլը արդեն մայիսի 9-ից 26-ն էր եւ երրորդ հաղթական փուլը լինելու է արդեն հունիսի 9-ին եւ մարդկանց հրավիրում է այնտեղ 100 հազար հրավորներով, որպեսզի իմանան, թե ինչ կարևոր շրջադարձային ելույթ է ունենալու եւ մասնակից լինեն այդ հաղթական, այսպես ասած, քայլի։ Որոշակի կանխատեսումներ ունեք, ինչ ասել է այդ հաղթական քայլը, որովհետեւ շարժումը մենք տեսանք ակնհայտորեն գնաց մարման, բայց ինչն էր տարօրինակը։ Հայտարարությունների խանդավառությունը, դրանց որակը, բովանդակությունը բացարձակապես չի համապատասխանում մարող շարժման, հա, ավելի ռադիկալ է դառնում։ Ըստ ձեզ ի՞նչ է լինելու հունիսի 9-ին, ինչպես են հաղթելու իշխանությունը։ Ես կարծում եմ հունիսի 9-ին լինելու է նույնը, ինչ եղավ նախորդ վճռական փուլերի ժամանակ։ Դուք ըստ էության ձեր հացով պատասխանեցիք արդեն ձեր հարցին, այսինքն բոլորս տեսել ենք ինչ է եղել նախորդ շրջանում եւ կան պատճառներ ակնկալելու, որ նույնն է լինելու է հիմա։ Բայց մեծ հաշվով իրենց իրավունքն է, այսինքն Հայաստանը ազատ երկիր է, հեճուկս այն ուժերի, որոնք ուզում են, որպեսզի Հայաստանը դադարի այդպեսին լինելու, բոլորը իրավունք ունեն հավաքներ անցկացնելու, եւ եթե վեհապարի ղեկավարած շարժումը ուզում է նման գործունեություն ծավալել, կարող են նաեւ ծավալել, խնդիր չկա։ Այսինքն դուք որոշակի վտանգներ չեք սպասում։ Ոչ։ Նաև մամուլը տեղեկություն գրեց, որ եթե օրինակ հունիսի 9-ին չի հաջողվում, հա, ինչ որ հաղթանակ ապավել, չգիտեմ հաղթանակը իհարկե ինչի ենթադրում, ապա փորձելու են նաև ինչ սցենարներ խաղարկել Աշնանը եւ մասնավորապես այդտեղ առնցքային դերակատարում է ունենալու նախկին պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանը եւ փորձելու են այդ իրադարձությունները զուգորդել Վրաստանում նախագահական ընտրությունների process-ի հետ։ Եվ կրկին բոլոր քաղաքացիները ազատ են իրացնելու իրենց հավաքների ազատությունը, սցենարներ կարող են խաղարկել Գարնանը, հետո Աշնանը, հետո հաջորդ Գարնանը, հետո հաջորդ Աշնանը, հետո էլ հաջորդ Գարնանը, հետո հաջորդ Աշնանը, բայց կարծում եմ ժողովուրդը իր գնահատական այս սցենարներին արդեն բազմիցս նախորդ տարիներին տվել է, եւ ես չեմ կարծում, որ այդ գնահատականը կփոխվի, եթե խոսքը այս ուժերի մասին է, այս արժեքների մասին է եւ այս նպատակների մասին է։ Ըստ ձեզ ինչու է, որ այսպես ամեն անգամ նաեւ դուք եք հաթվում, կարող են խաղարկել, Հայաստանը ազատ երկիր է, հավաքվեն, չգիտեմ, իրենց բողոքի ձայնը արտահայտեն, բայց այնուամենայնիվ, որ ժողովուրդը չի միանում, այնպեսի մասնակցայնություն չի ապահովում, որ կարողանա։ Բայց ինչու պիտի ժողովուրդը միանա Հայաստանի ինքնիշխանությանը դեմ շարժումների, կամ ինչու պիտի ժողովուրդը միանա քրեական կամ օլիգարխիկ բարքերը հետ բերելուն ակնհայտորեն ուղղված շարժումներին, կամ ինչու պիտի ժողովուրդը միանա բազմիցս արդեն փորձարկված եւ փորձված մարդկանց շարժումներին։ Այսինքն կարծում եմ շատ տրամաբանական է եւ զարմանալի կլիներ, եթե միանար, կամ ինչու պիտի ժողովուրդը միանա մի բանի, որը չունի բովանդակություն։ Այսինքն այն, ինչ ասում են հրապարակում, ըստ ես կեղծ է, որ սրա յետևում օրինակ Ռոբերտ Քոչարյան չկա, չի կարող լինել։ Բայց ներողություն, դա ախր ֆիզիկապես է ապացուցված, որ սուտ է։ Շարժման առաջին շարքերում Հայաստան Դաշինքի պատգամավորները չեն կանգնած։ Այո։ Հայաստան Դաշինքի պատգամավորների քաղաքական ուժի ղեկավարը կամ Դաշինքի ղեկավարը, Դաշինքի վարչապետի տեխնոցում Ռոբերտ Քոչարյանը չէ 2021 թվականին։ Այսինքն ֆիզիկապես են իրենք ետևում կանգնած, ինչի մասն է խոսքը։ Այսինքն ես մեկ-մեկ տպավորություն եմ ստանում, որ կարող է Ռոբերտ Քոչարյանը գնա այդ հանրահավաքին, ելույթ ունենա ու ասի, որ ինքը կապ չունի այդ հանրահավաքի հետ։
իրենց նպատակը Հայաստանի անվտանգությունն է, համենայնդեպս պարոն Գալստանյանը այս վերջերս դրա մասին էր խոսում, եւ ասում էին, որ այդ նպատակին հասնելու համար նաեւ իրենց շուրջ ոչ այդքան, այսպես ասեմ, հայտնի եւ անհայտ իրավաբաններ եւ այլն հայտնում էին, որ այո, այդ նպատակին հասնելու համար կարող են օրինակ երկրորդական համարվել սահմանադրությունը, երբ խոսքը օրինակ պետության մասին է, երկրորդական կարող են համարվել, չգիտեմ, ինչ որ ինստիտուտներ, ինչ որ բարեփոխումներ, այսինքն այն ինչ որ իրենց քննադատում են, ասում են դուք կոնկրետ օրակարգ չեք ասում, ինչ եք ուզում փոխեք այս երկրում, իրենք ասում են անվտանգությունն է, եւ եթե պետության մասին է խոսքը, ապա մնացած ամեն ինչ այդ թվում սահմանադրությունը երկրորդական է։ Դե առաջին մասով, եթե իրոք ասում են, որ սահմանադրությունը երկրորդական է, դա իհարկե խնդիր է, եւ սա խոսում է իրենց արժեքաբանության մասին, իսկ անվտանգության առումով կարելի կլիներ լուրջ վերաբերվել նրանց ուրակարքին, որը ըստ իրենց անվտանգության մասին է, եթե իրենք առաջարկեին իրական լուծումներ, բայց մինչ այժմ առնվազն իմ լսած լուծումները հետևյալն են. սահմանազատումը պետք է հիմա դադարեցնել, սահմանները այնտեղ են, որտեղ կարող է կանգնել հայ զինվորը, ոսկեպարով հասնենք Արցախ։ Ես կարծում եմ, նույնիսկ կարիք չկա բացատրելու, թե ինչու են այս խոսույթները զուրկ իրականության հետ որևէ կապից։ Իրենք ասում են, դա կարող է զուրկ թվալ, որովհետև այս իշխանությունն է Հայաստանը առաջնորդում։ Շատ լավ, իրենք եթե ուզում են իրենք դառնալ իշխանություն, նախ մի կողմ թողնենք այն փաստը, որ եթե իրենք ուզում են դառնալ իշխանություն, միակ հնարավոր ճանապարհը ընտրությունների միջոցով է, բայց լավ, ասենք թե իրենք ուզում են առանց ընտրությունների հակասահմանադրական ճանապարհով գալ իշխանության, իրենք ուրեմն պիտի ցույց տան, թե իրենց հայտարած երազանքները ինչպես են իրագործելու։ Մինչ այժմ ես լսել եմ, որ իրենց հարցնում են ինչպես է կանելու, իրենք ասել են, ասում են, դե մենք բավարար ինֆորմացիա չունենք, կգանք իշխանության կերևա։ Դե այդպես չի լինում։ Դե ճանապարհը այսօր էլ սոտքում խոսում էին, հրաժարական է տալիս վարչապետը, մի խոսքով դուք ընտրում եք վարչապետ իրեն, ինքն է թեկնածու, այնուհետև ձևավորում են հաշտեցման ինչ-որ կառավարություն, որը բոլորի հետ բոլորին պետք է հաշտեց։ Չէ, հիմա նկարագրում եք իրենց նպատակը կամ հասնելու միջոցը այն նպատակին, որն է գալ իշխանության, բայց իրենք չեն ասում, թե ոնց են իրենք հասնելու իրենց նկարագրած խնդիրների լուծմանը, ինչպես են հասնելու նրան, որ օրինակ ոսկեպարով հասնեն Արցախ, կամ ինչպես են հասնելու նրան, որ սահմանը լինի այնտեղ, որտեղ կարողանում է կանգնել հայ զինվորը։ Արդյոք դա նշանակում է, որ իրենց մտքում սահմանը պիտի ընդարձակվի, թե գուցե ռիսկա, որ դա նշանակում է, որ պետք է փոքրանա, որտեղ հայ զինվորը տեսականորեն կարող է կանգնել առաջ, կարող է կանգնել հետ, եթե իրենց փիլիսոփայության մեջ սահմանը այնտեղ է, որտեղ կարող է կանգնել հայ զինվորը, իսկ եթե հայ զինվորը չի կարող կանգնել այնտեղ, որտեղ պետք է լինի սահմանը, իրենց տրամաբանության մեջ։ Դե համենայնդեպս իրենք դեռևս խոսել են միայն սահմանի լայնման մասին, հա, կամ իրենց աջակիցները։ Ուրեմն իրենք պիտի բացատրեն ինչպես են դա անելու եւ ոնց են կառավարելու ռիսկերը դրանից եկող։ Դուք խոսեցիք ձեր գործընկերներին դիմադիր Հայաստանի Դաշնքի պատգամավորների մասին, փոքրինչ տարօրինակ էր օրինակ հետևել, երբ գնացել էին գրոհելու արտգործնախարարության շենքը եւ հանդիպելու արտգործնախարարին, ձեր գործընկերներին գործադիրի ձեր թիմի ներկայացուցիչները ինչու չեն գալիս խորհրդանում հանդիպելու, որ գնացել են պատգամավորները, մասնակցում են բողոքի ակցիայի եւ գրոհում են, պահանջում են հանդիպում արտգործնախարարին։ Որովհետեւ դա շոու է։ Չափ պարս։ Այսինքն որովևէ խնդիր չկա նրանց հանդիպելու ձեր թիմակիցների հետ։ Բայց տեսեք, ամեն քարորիայի կա կառավարության հետ հարց ու պատասխան։ Իրենք գրեթե ոչ մի քարորիայի չեն մասնակցում կառավարության հետ հարց ու պատասխանին։ Այսինքն նույն Գառնիկ Դանիելյանը պատգամավոր կամ մյուսը ներողություն, բայց անունը չեմ հիշում, Հայաստան Դաշինքից, իրենք եթե Արադ Միրզոյանին հարցեր ունեին, կարող էին նախորդ շաբաթեր, կարծեմ վերջին քարորիան, չէ, նախորդի նախորդ, կարող են գալ, նախ պաշտոնապես հարց տալ, կարող են մոտենալ Արադ Միրզոյանին հարց տալ, եւ այսպես շարունակ։
Նախկին դիվանագետներին, ովքեր համահայկական խորհուրդ են ձևավորել եւ աջակցում են շարժմանը, Բագրատ Գալստանյանը նրանց խնդրել էր ինչ-որ ծրագիր ներկայացնել, ներկայացրեցին, խոսեցին եւ այլն, հա, հետո էս վերջերս գնացին այդ գրեթե նույն կազմով Ռուսաստանում ինչ-որ Լազարևան ակումբներում հանդիպումներ ունեցան, ահագին բողոքեցին Հայաստանից եւ այլն, ասացին, որ գնում է ինչ-որ եվրոպական ճանապարհով Հայաստանը ու նման բաներ, այս դիվանագետներին գնահատական ունեք տալու, բայց հիշեցնեմ այստեղ, որ այս դիվանագետները նախկիններ չեն, սրանք հենց ձեր իշխանության նշանակած կադրերն են, նրանց մեծամասնությունը, եւ նրանց պաշտոնից հեռանալուց հետո նրանց տրամաբանությունը բոլորովին հակառակ է այն քաղաքականությանը, որը Հայաստանի Հանրապետության համենայնդեպս արտաքին քաղաքական գերատեսչությունը կամ դրա պատասխանատուները վարում են։ Դուք խոսում եք կադրային դիվանագետների մասին, որոնք աշխատել են եւ նախորդ շրջանում, եւ մեր իշխանության օրոք։ Ես իրենց գնահատական չեմ տա, որովհետեւ ես սովորություն չունեմ հանրային գնահատականներ տալ այն մարդկանց, ում հետ աշխատել եմ, մանավանդ եթե տալու դեպքում այդ գնահատականները բացասական են լինելու, բայց ես կարող եմ գնահատական տալ նրանց հայտարարություններին։ Ես կարծում եմ, որ նրանց հայտարարությունները վնասում են Հայաստանի արտաքին քաղաքական գծին եւ կարող եմ նույնիսկ ապացուցել դա։ Օրինակ, մեր հարգարժան դիվանագետները նախկին ասում են, որ օրինակ Ալմաթայի հռչակագրի ընդունումը որպես հիմք սահմանազատման լավ չէ։ Ես ուզում եմ հիշեցնել, որ Ադրբեջանն էր վերջին շրջանում ամեն կերպ փորձում խուսափել Ալմաթայի հռչակագրի ֆիքսումից որպես դելիմիտացիայի հիմք։ Եվ ես կարծում եմ, որ վերջին ստորագրված արձանագրությունը երկու երկրների փոխվարչապետերի միջև, որով ֆիքսվում է Ալմաթայի հռչակագիրը որպես դելիմիտացիայի հիմք, մեծագույն հաջողություն է, բայց իրենք ինձ համար անհասկանալի պատճառով, նկատի ունեմ մեր դիվանագետները նախքին, քննադատում են դա, կամ իրենք ասում են, որ Ալմաթայի հռչակագիրը չի ենթադրում որևէ կոնկրետ քարտեզ։ Սա բար առ բար նույնն է, ինչ ես լսել եմ նախորդ շրջանում Ադրբեջանի ներկայացուցիչներից բարձագույն մակարդակով։ Ինչու՞, ինչու է սա ձեր, ինչու էր Ադրբեջանը փորձում այս տրամաբանությունը առաջ քաշել, որովհետև Ադրբեջանը ուզում էր դելիմիտացիան գործընթաց, որը կլինի հնարավորինս խճճված եւ անհստակ։ Պարզ է ինչու, որովհետև միշտ ագրեսիվ կողմը ուզում անհստակություն, ոչ ագրեսիվ կողմը ուզում է հստակություն։ Դուք գիտեք, իրենք նաև ունեին տարբեր խոսույթներ պատմական քարտեզների մասին եւ այլն եւ այլն։ Եվ հետեւաբար պարզ է Ադրբեջանը ինչու կուզեր խուսանավել Ալմաթայի հռչակագրից, կամ ինչու կուզենար մեկնաբանել Ալմաթայի հռչակագիրը որպես մի բան, որը չի ենթադրում կոնկրետ քարտեզներ։ Ինձ համար բացարձակ պարզ չէ, թե ինչու են մեր հարգարժան նախկին դիվանագետները նույն խոսույթը առաջ մղում։ Եվ ի դեպ, երբ որ ասում են, որ Ալմաթայի հռչակագիրը չի ենթադրում կոնկրետ քարտեզ, Ալմաթայի հռչակագիրը ենթադրում է շատ կոնկրետ սկզբունք, այդ սկզբունքը հետևյալն է, որ 1991 թվականի, այսինքն խորհրդային միության փլուզման դրությամբ օրվա պահին գոյություն ունեցող ադմինիստրատիվ սահմանները խորհրդային հանրապետությունների միջև դառնում են միջպետական սահմաններ, այսինքն Ալմաթայի հռչակագիրը ցույց է տալիս, որոնք են այդ քարտեզները, դա վերջին ամենաթարմ իրավաբանական հիմնավորում ունեցող քարտեզներն են։ Եվ օրինակ Տավուշի հայտնի հատվածում դելիմիտացիան արվել է խորհրդային շրջանի ամենաթարմ իրավաբանական հիմնավորում ունեցող քարտեզների հիման վրա։ Իսկ իրականում այս ամեն ինչը շատ ավելի նկատի ունեմ ընդդիմության խոսույթը, այդ թվում ձեր մարտահրավերած դիվանագետների, այն մեծ փիլիսոփայական հակասության մասին է ըստեյության պատմական Հայաստանի եւ իրական Հայաստանի, որովհետեւ պատմական Հայաստանի տեսանկյունից այո, պետք չեն քարտեզներ հստակ, պետք չի, որպեսզի իրենք օրինակ նկատած կլինեք, ընդդիմադիրները խուսափում են ասել ըստ իրենց ինչքան է Հայաստանի տարածքը։ Եվ այս տրամաբանության մեջ, այո, եթե դու մտածում ես պատմական Հայաստանի տրամաբանությամբ, թերևս երազանքով, որ այդ Հայաստանը պիտի մեծանա, քեզ ձեռք չի տալիս հստակությունը, բայց իրենք չեն հասկանում, որ ներկայիս իրողություններում հակառակը մեզ ձեռք է տալիս
հստակությունը սահմանների։ Իրական Հայաստանի մտայնության շրջանակներում մեզ պետք է հստակություն սահմանների վերաբերյալ։ Դե իրենք մտավախություն ունեն, որ դուք դրանով փորձում եք ուրանալ մեր այդ երազանքները ազգային։ Ես էլ մտավախություն ունեմ, որ իրենք իրենց երազանքներով տանում են նրան, որպեսի մեր ոչ երազանք, իրական Հայաստանը, մեր իրականացված իրական երազանքը փչացնեն եւ վտանգի ենթարկեն։ Քանի որ հասանք այն, որում սա փորձված բան է, ներողություն, սա փորձված բան է։ Մենք մեր փորձով տեսել ենք, որ երբ որ քո մտայնության կիզակետը պատմական Հայաստանն է, իրական Հայաստանը փոքրանում է։ Եվ եթե մի քանի անգամ մի բան փորձել ենք եւ տեսել ենք, որ արդյունքը լավը չէ, գուցե չարժի նույն ուղղությամբ գնալ։ Մեզ հաճախ մեղադրում են խոսույթ փոխելու մեջ կամ դիրքորոշում փոխելու մեջ, բայց ես կարծում եմ, որ միայն խենթը կարող է վերջին տարիների իրադարձությունների արդյունքում առնվազն չփորձել վերաիմաստավորել ընդհանրապես Հայաստանի քաղաքականությունը։ Եվ մենք դա անում ենք, իրենք դա չեն անում։ Սահմանազատման հաջորդ հանգրվանը ո՞րն է լինելու։ Դա գիտեք, որ այս հատվածում արդեն դելիմիտացիան արված է եւ փոխվարչապետերի ֆորմատով արդեն հետագան պետք է որոշվի, կամ մի քանի բան ֆիքսված, ստորագրված արձանագրության մեջ գլխավոր կետերը հետեւյալն են, որ Ալմատայի հռչակագիրը ընդունվում է որպես դելիմիտացիայի գործընթացի հիմք, այսինքն դա բազային սկզբունք է համաձայնեցված, ֆիքսված է նաեւ, որ դելիմիտացիոն հետագա գործընթացը կշարունակվի կանոնակարգի ընդունման, այսինքն կանոնակարգի համաձայնեցումից եւ երկու կողմերում ներպետական ընդհացակարգերով ընդունումից հետո, եւ նաեւ ֆիքսված է, որ կանոնակարգում էլ կֆիքսվի Ալմատայի հռչակագիրը որպես դելիմիտացիայի հիմք, եւ դրանից հետո արդեն կողմերը կփոխհամաձայնեն հաջորդ հատվածները, որոնք պետք է դելիմիտացվեն։ Իսկ հիմնական ռիսկերը համազատման գործընթացում որոնք են։ Հիմնական ռիսկը համազատման գործընթաց չանելն է։ Իսկ օրինակ անկլավների հարցը, ցանկ ռիսկային չեն։ Անկլավների վերաբերյալ, երբ որ հարցը հասնի դրան, պետք է կողմերը նախ հիմնավորեն այդ անկլավների գոյությունը իրավաբանորեն։ Մենք կարող ենք հիմնավորել Ածվաշենի գոյությունը, եւ երբ որ կողմերը եթե հիմնավորում են դրանց գոյությունը, արդեն պետք է քննարկվի ինչպես լուծել այդ հարցը։ Մենք 10-ից 15 կիլոմետր ենք, չէ՞, հիմա դելիմիտացրել։ Մոտ այդքան։ 1000 գուցե փոքրինչ ավելել սահման ունենք Ադրբեջանի հետ։ Բայց ներողություն, մի կարևոր հանգամանք ֆիքսեմ։ Մենք դելիմիտացրել ենք 10-ից 15 կիլոմետր, բայց մենք ֆիքսել ենք դելիմիտացիայի սկզբունք ամբողջ սահմանի համար։ Այո։ Սա շատ կարևոր է, երբ որ խոսում է մեր քննադատները ասում են, որ ինչու է սա մասնակի դելիմիտացիա։ Բուն սահմանազատումը այո եղել է 10-ից 15 կիլոմետրի համար, բայց ինչը շատ ավելի կարևոր է, ֆիքսվել է սկզբունք ամբողջ սահմանի համար։ Դա նաև այո, ինչպես նկատեցիք, հենց այս շարժումը եւս ձեզ դրա համար է քննադատում, ասում է ամբողջ սահմանը միանգամից ֆիքսեք եւ արեք։ Մենք այսքան փաստորեն բարբերաբար այդ 1000 փոքրինչ ավել կիլոմետր սահմանը պարարտ թող է, որպեսզի անդադ երկիրը ներսից փորձեն տարբեր շրջանակներ ցնցումների ենթարկել, ինչպես հասկանում ենք։ Օրերս Գալուզինը նաև խոսեց Ռուսաստանի փոխարտ գործնախարը, ողջունեց այս գործընթացը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև եւ այլն, եւ նշեց, որ սա երկկողմ գործընթաց է եւ այլն։ Որքան հիշում ենք, սա ասում են Գրիգորյան, Շահին Մուստաֆաև այս ձևաչափով է համաձայնությունների ձեռքբերումը քննարկում եւ այլն Ռուսաստանի անունը չկար այս process-ներում, եթե չհաշվենք այն ամենավաղ շրջանը, հա, որ երակում ինչ որ հանձնաժողով կար։ Ռուսաստանը այստեղ ինչ բաժին ունի։ Չեմ լսել Ռուսաստանի փոխարտգործնախարարի այս խոսքերը, բայց կարող եմ ասել, որ այս պայմանավորվածությունը եղել է երկկողմ ձևաչափով, իսկ Հայաստան-Ադրբեջան։ Բայրամովը ասում է, բաց հարցերի թիվը կրճատվել է
քաղաքացիական պայմանագրի այս 9-րդ արդեն խմբագրությունը եղավ, որոնք են այդ բացարձրերի թիվ, որոնք կրճատվել են, դրանց մասին կարող են խոսել։ Ես կարծում եմ, որ Ալմատայի հռչակագրի ֆիքսմամբ որպես դելիմիտացիայի հիմք մեծ առաջընթաց կա ընդհանուր ընկալման մեջ կողմերի միջև, որովհետև մեր կողմից ամենամեծ խնդիրը որն էր, Ադրբեջանի չուզելը հստակ եւ աներկբա ֆիքսել Հայաստանի տարածքային ամբողջականության ճանաչումը եւ սահմանների սահմանազատման հստակ սկզբունք։ Սա արվել է։ Եվ եթե մենք խաղաղության պայմանագրում նույնպես վերարտադրենք այս սկզբունքը, այսինքն այն պայմանավորվածությունը, որը արդեն իսկ ձեռք է բերված եղել նախ Պրահայում 2022 թվականին, հետո վերահաստատվել էր Սոչիում, հետո արդեն հիմա ստորագրված արձանագրություններում կա նկատի ունեմ փոխվարչապետերի միջև ստորագրված, եթե սա նույնպես ներառվում է խաղաղության պայմանագրում, ես կարծում եմ, որ այդ պայմանագրի կնքումը շատ կարճ ժամկետներում շատ իրատեսական է։ Դուք Ալմատիում կայացած բանակցությունների պատվիրակության կազմում եք, եթե ես չեմ սխալվում։ Հիմնական խնդիրը ո՞րն է խաղաղության պայմանագրի մեջ, որը շուրջ կողմերը այդքան էլ համաձայնություն չունեն, որտեղ մամուլը տարբեր բաներ գրեց, այդ երկօրյա բանակցությունների մասովացին, առաջին օրը բանակցությունները շատ վատ են ընթացել, երկրորդ օրը որոշակիորեն կառուցողականություն է եղել։ Ես չեմ ուզի մեկնաբանել բանակցությունները, թե ինչպես են անցել կամ մանրամասներ ընտրվել, ես կարող եմ ասել հետևյալը, որ Հայաստանի դիրքորոշումը հետևյալն է, որ մենք պետք է ֆիքսենք Ալմատայի հռչակագիրը որպես սահմանազատման հիմք, ոչ թե պետք է ֆիքսենք, արդեն իսկ ֆիքսել ենք եւ պետ տրամաբանական է, որ դա պետք է արտահայտված լինի քաղաքացիական պայմանագրում։ Կոմունիկացիաների առումով մենք կողմ ենք, որպեսզի տարածաշրջանային կոմունիկացիաները ապաշրջափակվեն երկրների իրավազորության, ինքնիշխանության ներքո եւ հավասարության ու փոխադարձության սկզբունքների հիման վրա, եւ մենք, եթե այս ամենը ֆիքսում է, կարծում եմ մեծ խոչընդոտներ չեն լինի խաղաղության պայմանագրի ստորագրման համար։ Իսկ մինչև նոյեմբեր այդ խոսակցությունները, սրանք պարզապես ինչ-որ բարի ցանկություններ են, թե այնուամենայնիվ կա դրա, այսպես ասենք, տեսանելի հիմքն ու հնարավորությունը։ Մեր կողմից կա պատրաստակամություն խաղաղության պայմանագրի ստորագրելու, թեկուզ հենց վաղը։ Մնացածը կախված է նրանից, թե որքանով կարծողական տրամադրված կլինի Ադրբեջանը։ Այս գործընթացում բացառապես երկու կողմով ենք, հա՞, մենք ուրիշ ներգրավվածություն չկա։ Եթե նկատի ունեք խաղաղության պայմանագրի շուրջ բանակցությունները, դրանք տարբեր փուլերում անցել են, տարբեր, եթե նկատի ունեք արտգործնախարարների մակարդակով հանդիպումները, դրանք տարբեր մայրաքաղաքներում են եղել, իսկ Ղազախստանի դեպքում մայրաքաղաքում չէ, ամենամեծ քաղաքում Ալմատայում, եւ բնականաբար ընդունող կողմի հետ երակողմ հանդիպումներ լինում են, բայց հիմնական բանակցությունները երկկողմ ֆորմատով են։ Ինչու եմ սա հարցնում, որովհետեւ երբ պարզ դարձավ, որ Ալմատիում են տեղի ունենալու այդ բանակցությունները, ասացին, դա խորհրդանշական է նաև եւ այլն եւ այլն, շատ փորձագետներ եւ այլն դժգոհում էին, ասում էին, դրանով իշխանությունը գործընթացելի տեղափոխում է, այսպես ասենք, Ռուսաստանի համար նպատակահարմար դաշտ, եւ որտեղ եթե լինելու է Ռուսաստանը որպես թեկուզ տվերային ներգրաված եւ այլն, այդտեղ Հայաստանը հաստատ պարտվելու է։ Ես կարծում եմ միջան հարգալից են մեր Ղազախ գործընկերների մասին խոսել, այնպես կարծես այլ երկրի, այսինքն այլ երկրի ազդեցության մասին խոսել։ Ղազախստանը ինքնիշխան երկիր է, մեր լավ գործընկերն է, որը նաև լավ հարաբերություններ ունի Ադրբեջանի հետ, եւ Ղազախ գործընկերները առաջարկել են ընդունել բանակցությունների այս փուլը, եւ մենք հաճույքով համաձայնել ենք։ Այսինքն քաղաքների մեր բովանդակությունը չի փոխվում։ Ոչ։ Բայց բնականաբար Ալմատայում հանդիպման անցկացման փաստը ունի սիմվոլիզմ, եւ դա երկրորդական չէ։ Համարադրության հետ կապված էլի նորից խոսեց Բայրամովը, արտգործնախարարը մեր խոսեց խորհրդանում, հետո Բայրամովը այսօր պատասխանել է, անընդունելի է համարել այդ դիտարկումները եւ այլն, ասում է, Ադրբեջանի համարադրությունը որևէ տարածքային պահանջ չունի Հայաստանից, Հայաստանի համարադրությունը այլ ինչ որ իրավական ակտեր, օրենս դրական ակտեր պահանջներ ունի, դրանք պետք է փոխվեն, վերանայվեն։ Այս համարադրության հարցը ի վերջո պատրվակ է խաղաղության համաձայնագրի գործընթացը, բանակցությունները խոչընդոտելու, ձգձգելու, թե իրապես սա լրջագույն խնդիր է, որին
ներքին մեր հասարակությունը, գուցե նաև Ադրբեջանի, պետք է ինչ-որ փուլի առերեսվի եւ դա ինձ այն կողմ արդեն հասկանանք ինչ ենք անում։ Ես կարող եմ ասել, որ Հայաստանի կողմից համադրություն փոխելու հարցը բանակցությունների օրակարգ չէ եւ մենք չենք պատրաստվում դա քննարկել Ադրբեջանի հետ։ Կասեմ նաեւ, որ խաղաղության պայմանագրի նախագծում կա համաձայնեցված դրույթ, որը ասում է, որ կողմերը չեն կարող հետագայում իրենց ներքին օրենսդրությունը բերեն որպես պատճառաբանություն պայմանագրի կետերը չկատարելու համար։ Այս կետի, այս համաձայնեցված կետը լուծում է այն բոլոր տեսական խնդիրները կամ մտահոգությունները, որ կողմերը կարող են ունենալ։ Դառնանք Հայաստան-Թուրքիա կարգավորման գործընթացին։ Թուրքիայի կողմից հատուկ բանագնաց ԿԼՉ-ը Երևանում հանդիպելու առաջարկեր արել ձեզ, դուք պատասխանեցիք այդ առաջարկին։ Մենք Անտալիայում, այդ առաջարկը արվել էր Անտալիայում, մենք հանդիպում այնտեղ ունեցանք եւ նաեւ արգուս նախարարների ֆորմատով հանդիպում տեղի ունեցա։ Ունենք պայմանավորվածություն հատուկ ներկայացուցիչների նոր հանդիպում կազմակերպելու, բայց դեռ վայրը եւ ժամկետը չենք հստակեցրել, երբ որ հստակեցնենք, հանրությունը կիմանա դրա մասին։ Այսինքն երկողմ շփման կաշկանդվածություն չկա եւ տարբեր խողովակներով շփվում են։ Չկա եւ երբեք չի եղել մենք ուղիղ շփման հետ, մեջ ենք այդ թվում հեռախոսազանգերով։ Եվրամիության դեսպանը, ՊԵԿ ղեկավարը Մարկարային գնացել էս վերջերս, բավական մեծ աշխատանքներ են տեղ տարված։ Սա մեզ հուշում է, որ մենք մոտենում ենք ձեռքբերված պայմանավորվածությունների կատարմանը Թուրքիայի հետ։ Դուք խոսում եք 2022 թվականին մեր ձեռքբերած պայմանավորվածության մասին, երրորդ երկրների քաղաքացիների համար ցամաքային սահմանը բացելու պայմանավորվածության մասին, որին հետո ավելացել էր նաև դիվանագիտական անձնագիր կրող անձանց համար ճամանը բացելու մասին պայմանավորվածությունը։ Մենք մեր կողմից մեր տնային աշխատանքը կատարել ենք եւ ենթակառուցվածքը վերականգնել ենք, վերանորոգել ենք, խոսքը Մարկարայի անցակետի մասին է։ Այն պատրաստ է ոչ միայն երրորդ երկրների քաղաքացիների համար բաց լինելուն, այլ ընդհանրապես բաց ճաման ունենալու պայմաններին։ Ցավոք պետք է ասեմ, որ չենք տեսել թուրքական կողմից համապատասխան գործողություններ այս ուղղությամբ եւ փաստ է, որ մինչ այս պահը իրենց կողմից այս պայմանավորվածությունը չի կատարվել։ Եվ մենք կարծում ենք, որ շատ կարեւոր է, որ եթե մենք իրոք ուզում ենք հասնել հարաբերությունների կարգավորման, շատ կարեւոր է, որպեսզի ձեռքբերված պայմանավորվածությունները իրագործվեն։ Եվ մենք հույս ունենք, որ ի վերջո թուրքական կողմը կիրագործի այն պայմանավորվածությունները, որոնք մենք հրապարակային կերպով ձեռք ենք բերել, երկու կողմերի արգոսնախարությունները համապատասխան հայտարություն են արել 2022 թվականին։ Վերջերս խոսվեց նաև մեր արգոսնախարության կողմից ԱՆ-ի պատմական կամրջի համատեղ վերականգնման աշխատանքների հնարավորության մասին, այս մասով ինչ-որ զարգացում կա։ Այս մասով աշխատանքները շարունակվում են, նկատի ունեմ գետնի վրա աշխատանքները, թղթաբանական աշխատանքները, այսպես ասենք, մենք ձեռք ենք բերել այդ պայմանավորվածությունը եւ բնականաբար աշխատում ենք դրա իրագործման ուղղությամբ։ Արտգործնախարար Միրզոյանը ասաց Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման տրամաբանության մեջ երրորդ երկրների ինչ-որ գործոններ եւ ազդեցություններ, որոնք են այդ երկրները եւ հայ-ադրբեջանական հարաբերությունների չկարգավորված լինելը խաղաղության պայմանագրի բացակայությունը ինչպես է ազդում Հայաստան-Թուրքիա գործընթացի վրա։ Ես կուզեի հարցին հակառակ կողմից նայեի, կամ կուզեի դուք ուրիշ հարց տայեք ինձ, կուզեի դուք ինձ հարցնեիք արդյոք Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորումը դրական ազդեցություն կունենա Հայաստան-Ադրբեջան խաղաղության գործընթացի վրա, եւ եթե դուք ինձ այդ հարցը տայեք, ես կպատասխանեի այո։ Սա է կարևորը, որովհետեւ կարող են այլ երրորդ երկրներից օրինակ հնչել մեկնաբանություններ, որ կամ չհնչել, բայց ոչ հրապարակային խոսեմ, որ օրինակ եթե Հայաստան-Թուրքիա կարգավորումը առաջ գնա, կարող է Հայաստան-Ադրբեջան խաղաղության գործընթացը դանդաղել։ Եվ մենք կարծում ենք, որ իրականությունը ամբողջովին հակառակն է։ Եթե մենք կարողանանք արձանագրել էական առաջընթաց Հայաստան-Թուրքիա կարգավորման գործընթացում, դա էապես կարագացնի Հայաստան-Ադրբեջան խաղաղության գործընթացը, ոչ մեր պատճառով։ Նկատի ունեմ ընդհանուր գործընթացները կարագացնեն Հայաստան-Ադրբեջան խաղաղության գործընթացը։ Եմենք
կարծում ենք, որ սա ձեռնտու է եւ Հայաստանին, եւ Թուրքիային, եւ Ադրբեջանին, եւ տարածաշրջանի մյուս երկրներին, եւ ոչ միայն տարածաշրջանի, լայն տարածաշրջանի մյուս երկրներին նույնպես։ Ռուսաստանը որոշակի վերահսկողություն ունի Հայաստան-Թուրքիա գործընթացի վրա։ Ոչ։ Երբ մենք հայտարարվեց, որ Հայաստանը եւ Թուրքիան հերթական փորձ են անելու հարաբերությունները կարգավորելու, դուք հանդիպեցիք առաջին անգամ Քլչին եւ այլն, հետո մենք գնացինք Թուրքիա, այնտեղ մարդկանց հետ ենք խոսում, հարցփորձ ենք անում, հիմնականում մարդիկ տեղացիներ այնտեղ տարբեր վայրերում Հայաստան-Թուրքիա հարաբերությունների չկարգավորված բնույթը պայմանավորում էին Ադրբեջանի գործոնով։ Հիմա այս դեպքում մենք հարցին ինչպես ենք մոտենում, եթե օրինակ թուրքական կողմն էլ բարբերաբար հղում էր, չէ՞, անում, ասում էր, պետք է Ադրբեջանի հետ հարաբերությունները կարգավորեն, պայմանագիր կնքվի։ Հիմա Բալկանին համենայն դեպս, ասես, հանրային մակարդակում նույն Թուրքիայի նախագահը բարբերաբար ասես շատ դրական է արտահայտվում գործընթացի մասին։ Մենք այս մեծ փաթեթի մեջ ենք դիտարկում Հայաստան-Ադրբեջան, Հայաստան-Թուրքիա կարգավորման պրոցեսը, որտեվ տպավորություն է, թե առանձին ենք իրանցից զատում, ապա որքանով է հավանական առանձինի դեպքում ճեղքումը մեկում եւ մյուսում։ Երկու գործընթացները անջատ են, կա առանձին Հայաստան-Թուրքիա կարգավորման գործընթաց եւ կա Հայաստան-Ադրբեջան խաղաղության պայմանագրի շուտ դժբանակություններ։ Բայց միևնույն ժամանակ ակնհայտ է, որ երկու գործընթացները կարող են ազդել միմյանց վրա, որտեղ ըստ էության խոսում ենք նույն տարածաշրջանի մասին։ Կամ ասենք տեսականորեն, եթե մի դեպքում կոմունիկացիաների ապաշրջափակում է տեղի ունենում, ակնհայտ է, որ այդ կոմունիկացիաները շարունակություն ունեն եւ գնում են մյուս երկրի տարածք։ Այս առումով դրանք փոխկապակցված են, ոչ թե փոխկապակցված, այլ փոխազդում են միմյանց վրա։ Եվ ես ըստ էության նոր սրա մասին էի խոսում, որ կարելի է երկու ձև մոտենալ այս գործընթացներին։ Մեկում դանդաղումը կապել մյուսի հետ դանդաղմանը, կամ մյուսը արագացնել, որպեսզի մյուսը նույնպես արագանա։ Եվ ես վստահ եմ, որ, եւ շատ լավ է, որ Թուրքիայից հնչում են դրական մեսիջներ եւ ակնկալիքներ, որ Հայաստան-Ադրբեջան խաղաղության պայմանագիրը շուտ կնքվի, մենք նույնպես դա ենք ուզում, բայց մենք կարծում ենք, որ եթե Թուրքիան շահագրգռված է, եւ մենք կարծում ենք, որ Թուրքիան պիտի որ շահագրգռված լինի, որպեսզի Հայաստան-Ադրբեջան խաղաղությունը շուտ հաստատվի, ապա Թուրքիայի կողմից մեր ձեռք բերած պայմանավորվածությունների կատարումը, այսինքն Հայաստան-Թուրքիա համակային սահմանը երրորդ երկրների քաղաքացիների եւ դիվանագիտական անձնագիր կրող անձանց համար բացելը, այդ պայմանավորվածության կատարումը միանշանակ դրական ազդեցություն կունենա նաեւ Հայաստան-Ադրբեջան խաղաղության գործընթացի վրա։ Այսինքն դրական մեսիջները լավ են, բայց շատ ավելի լավ կլինի իրագործել այն պայմանավորվածությունները, որ մենք ունենք։ Եթե հարցը կոռեկտ եք համարում, պատասխանեք, ձեր թուրք գործընկերները Ադրբեջանի այս ամբողջ Հայաստանի հետ կարգավորման գործընթացի եւ Թուրքիայի հետ կարգավորման գործընթացի նկատմամբ կեցվածքին ինչպես են վերաբերվում։ Լավ, չհասկացա հարցը։ Ձեր թուրք գործընկերները ի՞նչ վերաբերմունք ունեն Ադրբեջանի կողմից գործընթացին վերաբերմունքին միստով։ Չէ, կոռեկտ չեմ համարում։ Շատ լավ, Էրդողանը նաև խոսեց, ոչ միայն Էրդողանը, ամենաթարմ Էրդողանը բարբերաբար թուրք պաշտոնյաները հիշում են հայկական Սփյուռքին, ինչ-որ երկրներին, որտեղից մեզ հեքիաթներ են պատմում, մենք գերին ենք Սփյուռքի, Հայաստանը գերին է Սփյուռքի, ինչ-որ երկրների, բայց ասում է պետք է Հայաստանը առաջնորդվի, չգիտեմ, իր շահերով, մենք դարերով ապրել ենք, պիտի ապրենք ու նման բաներ։ Սփյուռքը որպես պատրվակ է օգտագործում Թուրքիան հարաբերությունները չկարգավորելու կամ պրոցեսը ձգձգելու համար։ Նախ կասեմ, որ այդ մեկնաբանությունները Թուրքիայից հնչող ամենևին ողջունելի չեն եւ ընդհանրապես մեր ներքին քաղաքականությունը, մեր գործն է եւ մեր հարաբերությունները արտերկրում ապրող մեր հայրենակիցների հետ նույնպես մեր գործն են։ Ես չեմ կարծում, որ դա պատրվակ է հարաբերությունը չկարգավորելու համար, բայց ես կարծում եմ, որ դա ավելի շատ ինչոր զգացմունքային բան է, կապված պատմության հետ, մեր բանակցություններում այդ հարցը չի շոշափվում։ Այսինքն սա կարգավորման գործընթաց է Հայաստանի եւ Թուրքիայի միջեւ, ոչ թե հայերի եւ թուրքերի միջեւ։ Եվ այդ հարցը չկա մեր օրակարգում։ Չէլ կարող լինել, որովհետեւ Սփյուռքը ինչ է, մարդկանց հայերի
համախումբ է, որոնք ապրում են Հայաստանից դուրս։ Սպյուլկը միջազգային հարաբերությունների սուբյեկտ չէ, միջազգային հարաբերությունների սուբյեկտ է Հայաստանի Հանրապետությունը, մեկ այլ միջազգային հարաբերությունների սուբյեկտ է Թուրքիան, եւ մենք բանակցում ենք կարգավորման շուրջ։ Ես նշեցի, որ Ադրբեջանի նախագահ Ալիևը հեռախոսազրույցեր ունեցել Իրանի նախագահի պաշտոնակատարի հետ, քննարկել են նաև Իրանի տարածքով անցնող Ադրբեջանի Զանգիլյանի շրջանը Նախիջևանին կապող ավտոճանապարհային գծի ստեղծման ուղղությամբ տարվող աշխատանքները։ Սա որքանով զուգահեռներ ունի այսպես կոչված Զանգեզուրյան միջանցքի հետ։ Չգիտեմ ինչի մասն եք խոսում, որովհետև չգիտեմ ինչ է Զանգեզուրյան միջանցքը։ Այդպիսի բան գոյություն չունի։ Այն արտատարածքային ճանապարհը, որը Ադրբեջանը Ռուսաստանը պահանջում են Հայաստան։ Այդպիսի բան գոյություն չունի եւ երբեք չի ունենալու, իսկ ինչ վերաբերում է Իրանի եւ Ադրբեջանի համագործակցությանը, դա իրենց խնդիրն է։ Թուրքիան հիմա այսպես ասենք միջանցքների պահանջներ չի ներկայացնում, այս նախապայմաններ չի դնում։ Ես կարող եմ ասել, որ Հայաստանի տարածքով չի լինելու որևէ արտատարածքային իմաստով միջանցք։ Հայաստանի տարածքով կարող են անցնել ճանապարհներ, եւ մենք ուզում ենք, որ անցնեն ճանապարհներ Խաղաղության խաչմերուկ մեր կոնցեպտի ծրագրի շրջանակներում, եւ այդ ճանապարհները լինելու են Հայաստանի ամբողջական ինքնիշխանության իրավազորության ներքո, եւ գործելու են հավասարության եւ փոխադարձության սկզբունքների հիման վրա։ Դառնանք Ռուսաստանին, Ռուսաստանի փոխարտգործնախարը ծավալոն հարցազրույց է տվել, բաղկանին խոսել Հայաստան-Ռուսաստան հարաբերություններից եւ մասնավորապես նշել, որ Երևանը Մոսկվայի հետ շփումները բաղկանին իջեցրել է, համագործակցությունը բաղկանին նվազ է արտգործնախարությունների, պաշտպանության նախարարությունների մակարդակով, ինչից իրենք իհարկե դժգոհ են, պատրաստ են բոլոր հրաապարակայինորեն հնչեցված խնդիրների մասին քննարկել ու նման բանել եւ ասում են այդ ամենը հետևանքն ինչ որ արևմտականների եւ արևմուտքի Հայաստանին տանելու ինչ-ինչ ճանապարհներով, որի արդյունքում արևմտյան երկրները հասանելիություն են ունենալու Հայաստանի համար ինչ որ ռազմավարական նշանակության տեղեկությունների եւ այլնի ու նման բաների։ Մի խոսքով, այս խոսույթը նոր չէ, սա ամենաթարմն է եւ բարբերաբար հղում են անում, թե չգիտեմ, օրինակ նույն Ուկրաինային, հա, թե ինչ տեղի ունեցավ նրանց հետ։ Ինչու է Երևանը նվազեցրել շփումները Մոսկվայի հետ։ Նախ բացարձակ համաձայն չեմ հնչեցված որևէ գնահատականի հետ ձեր ցիտատ։ Փաստ է, որ Հայաստան-Ռուսաստան հարաբերությունները լավագույն ժամանակները չեն ապրում։ Դա արդյունք է վերջին տարիներին այն իրադարձությունների, որոնք տեղի են ունեցել մեր տարածաշրջանը։ Դա արդյունք է նրա, որ բազմակողմ եւ երկկողմ պարտավորությունները, որոնք եղել են Հայաստանի Հանրապետության հանդեպ, չեն կատարվել։ Սա է իրողությունը եւ այստեղ այլ կողմեր կապ չունեն։ Այսինքն արևմուտքը ինչ կապ ունի նրա հետ, որ Հայաստանի սուվերեն տարածքի վրա 2022 թվականի սեպտեմբերին տեղի ունեցել հարձակում եւ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը իր պարտավորությունը պաշտպանելու Հայաստանի ինքնիշխան տարածքը հարձակումից չի կատարել։ Կամ այլ երրորդ կողմերը ինչ կապ ունեն նրա հետ, որ Ադրբեջանը 2023 թվականին լիակատար էթնիկ զտումն իրականացրեց Լեռնային Ղարաբաղում եւ այնտեղ տեղակայված խաղապահները ոչինչ չարեցին Լեռնային Ղարաբաղի շփման գծից ներս պաշտպանություն իրականացնելու համար։ Իսկ ինչի մասն է խոսքը։ Եվ կարծում եմ տրամաբանական է այն ամենը, ինչ տեղի ունեցավ սրանից հետո։ Նաև ասում է, որ Հապկին բովանդակային իմաստով այլ ընտրանք չկա Հայաստանի համար։ Եվ եթե Հայաստանը այսպես չի շարունակելու այդ չմասնակցել աշխատանքներին, ապա դուրս է մնալու Հապկում իր դաշնակիցների կողմից հիմա ձևավորվող հավաքական այդ անվտանգության գոտու աշխատանքներից, եւ Հապկ գլխավոր քարտուղարն էլ օրերս ասած Երևանին, որպեսզի Երևանը ասենց կողմնորոշվի։ Նախ Հապկ գլխավոր քարտուղարը չի կարող Երևանի որևէ բան ասի, որովհետեւ Հապկ գլխավոր քարտուղարը գլխավոր քարտուղարն է մի կազմակերպության, որի անդամն է Հայաստան, որպեսզի լավ հասկանաք, ինչ է որևէ կազմակերպության գլխավոր քարտուղար։ Դա այդ կազմակերպության անդամ երկրների կողմից
կախված կազմակերպությունից տարբեր սկզբունքներով ընտրված կամ ռոտացիոն սկզբունքով պաշտոնյա է։ Ինքը չի կարող Հայաստանին ինչ-որ բան ասել։ Կարող է լսել օրինակ Հայաստանի դիրքորոշումը այս կամ այն հարցի շուրջ կամ մյուս անդամ պետությունների դիրքորոշումը այս կամ այն հարցի շուրջ։ Ինչ վերաբերում է ՀԱՊԿ-ին, այստեղ ամեն ինչ տեղի ունեցել բոլորի առաջ։ Կազմակերպության անունը ինքնին խոսում է իր էության մասին, իր նպատակների մասին, հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպություն, այսինքն պայմանագիր, մի խումբ երկրներ պայմանագիր են կնքել, որ երբ որ անհրաժեշտ լինի հավաքական անվտանգություն ապահովելու, հավաքական կերպով անվտանգություն ապահովելու, դա պետք է գործի։ Ֆիքսվել է, որ հարձակումը մեկի տարածքի վրա, հարձակում է բոլորի վրա։ Հիմա 2022 թվականի սեպտեմբերին հարձակվել են մեր տարածքի վրա։ Այն կազմակերպությունը, որի էությունը ամբողջ զետեղված է հետևյալ արտահայտության մեջ, որ հարձակումը մեկի վրա, հարձակում է բոլորի վրա, չի գործել։ Սրանից հետո, այսինքն, մնացած հարցերը դրան ածանցյալ են։ Այդ կազմակերպությունը իր ֆունկցիան չի կատարել։ Եթե ասում է 2022-ին Երևանը համաձայներ ՀԱՊԿ-ի առաջարկած այդ փաթեթին ինչ-որ սահմանապանների կատարելագործում դիտորդներ, ապա ռիսկերը, որոնք այսօր կան, անվտանգային, էապես ես ուզում եմ հիշեցնել, որ ՀԱՊԿ-ը խաղապահ կազմակերպություն չէ, ՀԱՊԿ-ը հավաքական անվտանգության ապահովման կազմակերպություն է։ Մեր տարածքի վրա տեղի է ունեցել հարձակում, օկուպացվել է մեր ինքնիշխան տարածքի մի մասը, եւ ՀԱՊԿ-ը ոչ միայն չի գործել, կհիշեք նաեւ իրենց խոսույթի մեջ կա, որ այ ինչու Հայաստանը հրաժարվեց ՀԱՊԿ խաղապահներ կամ մեկ-մեկ ասում են դիտորդներ, խաղապահ չէ, դիտորդներ, հա, դիտորդներ ընդունելուն, որովհետև ՀԱՊԿ-ը նույնիսկ չի ֆիքսել, որ Հայաստանի ինքնիշխան տարածքի վրա հարձակում է եղել, եթե ՀԱՊԿ-ը չի ուզում ֆիքսել, որն է ըստ իրեն իր պատասխանատվության գոտին Հարավային Կովկասում կամ Հայաստանում, եւ հետեւաբար չի ուզում ֆիքսել, որոնք են Հայաստանի ինքնիշխան տարածքները կամ որն է սահմանը, ինքը գալու է ինչը դիտի։ Դե ՀԱՊԿ-ից արձագանքեցին, չէ՞, ասացին մեր պատասխանատվության գոտին կարգավորված պետական սահմանն է հարևանների հետ։ Դա թույլ տվեք ասել, որ մի փոքր աբսուրդային մեկնաբանություն է, նախ ես վստահ չեմ, որ դա ՀԱՊԿ-ից են արձանագրել, որովհետև եթե չեմ սխալվում, ինչ որ անանուն աղբյուր էր, որը ինչ որ լրատվամիջոցի նման մեկնաբանություններ տվել, ես հուսով եմ, որ դա ՀԱՊԿ պաշտոնական մեկնաբանությունը չէ, համենայն դեպս դրաման պաշտոնական մեկնաբանություն չի եղել, բայց այդ անանուն մեկնաբանությունը բավականին աբսուրդային էր, որովհետև եթե կան, եթե X երկիրը ունի կարգավորված հարաբերություններ բոլոր երկրների հետ, ունի չունի սահմանային վեճեր, թե այդ դեպքում այդ կազմակերպության իմաստը որն է, իր անդամության իմաստը որն է այդ կազմակերպությանը, հավաքական անվտանգության մասին կազմակերպությունների համար մեկ ֆունկցիան հենց դա է, այն երկրները հավաքական կերպով միմյանց անվտանգություն են պահում, երբ որ տեսնում են արտաքին ռիսկեր, ստացվում է իրենք ասում են, որ ՀԱՊԿ-ը կարող է գործել միայն այն ժամանակ, երբ ռիսկեր չկան, իսկ եթե ռիսկեր չկան, ուրեմն գործելու կարիք էլ չկա։ Դուք ասում եք, որ ՀԱՊԿ-ն գլխավոր քարտուղարը չի կարող Երևանին ինչ-որ նման բան ասել, հա, կառույցի հիմնադիր անդամին, բայց ասում են Հայաստանն է իրավիճակը բերել հասցել նրան, որ ՀԱՊԿ գլխավոր քարտուղարը Երևանին իրեն իրավունքի վերապահում ասելու գնացեք կողնորոշվեք մի հատ։ Դες լասում ենք չի կարող նման բան ասել այս կոնտեքստում, ՀԱՊԿ ոչ միայն գլխավոր քարտուղարը, ՀԱՊԿ քարտուղարությունը Հայաստանին ոչինչ չի կարող ասել, կարող է լսել։ Մի հարց էլի, 2021 թվականի մայիս, հետո նոյեմբեր, հետո 22 թվականի սեպտեմբեր, 21 թվական մայիս, նոյեմբեր ռուսական կողմը ասում էին սահմանային վեճեր են, ինչ-որ եւ այլն, հետո արդեն հանգեցինք նրան, որ սահման չկա, պետք է այս սահմանը հստակեցվի, այս տրանսֆորմացիան ինչպես է սկսվել եւ ինչու է զարգացել ու հասել, որ Հայաստանը իրենց համար սահմաններ չունեցող երկիր։ Ես այդպես այդքան հեռու չէի գնա, այդպես այդպես ուղիղ չի ասվում, բայց իրավացի եք, որ նման խոսույթներ կամ նարատիվներ զարգացվում են, պատճառը մեկն է, եթե կազմակերպությունը, որը կոչված է իրագործել մի ֆունկցիա,
այդ ֆունկցիան չի իրագործում, պիտի քննի պատրվակներ եւ բացատրություններ, թե ինչու դա չի անում։ Եվ նաեւ սա է պատճառներից մեկը, որ մենք սարսել ենք մեր մասնակցությունը այս կազմակերպությանը։ Իսկ երբ ենք դուրս գալու։ Ես մենք քննարկենք եւ կհասկանանք։ Շնորհակալ եմ զրույցի։ Կհասկանանք նկատի ունեմ մեր հետագա քայլերը։ Շնորհակալ եմ զրույցի։ Ես եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտողներ, զրուցում է ազգային ժողովի փոխնախագահ Ռուբեն Ռուբինյանի հետ։ Այսքանով եզրափակում ենք մեր երեկոյան եթերը, մնացեք առաջինի հետ։